Այս պահին Հայաստան էլեկտրոմոբիլների ներմուծման քվոտա չկա, ԱԺ-ում հայտարարեց Հայաստանի էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը։ Նրա խոսքով, 2025 թվականին ըստ ԵԱՏՄ կանոնակարգերի տրամադրվել էր ներմուծման 8000 քվոտա, որից 5000-ը ֆիզիկական անձանց, 3000-ը դիլերների համար։ Մասնավորապես նոյեմբերի 19-ի վիճակագրությունը իմ ձեռքի տակ կա։ Նոյեմբերի 19-ի դրությամբ արդեն 25 թվականի վիճակագրությունը ասեմ, ուրեմն Հայաստան է եկել 16381 միավոր ավտոմեքենա, 7 միավոր ավտոբուս եւ 2479 միավոր մոտոցիկլետ կամ մոպեդ, այսինքն մենք ուրեմն փաստացի արդեն 19000 ավտոմեքենա ենք, այս տրանսպորտային միջոց է այս տարի Հայաստան եկել, ինչը նախորդ տարվա համեմատ բավականին շատ է եւ հետեւաբար կարող ենք ակնկալել մինչեւ տարեվերջ, որ կկրկնապատկվի նախորդ տարվա նկատմամբ, ուրեմն նախորդ տարվա ներմուծման ցուցանիշը։